Մոժ աշկի մոտից եմ գալիս։ Մի քանի օր առաջ չէիր գնացել մետո։ Բժիշկ ներկանչել, ասից, որ հիվանդանոց պարկելու կարիք չկա, կարող ես դեղել տանել, սրսկվել։ Հաստատ։ Հա, հենց նոր իր մոտից եմ գալիս։ Տեսար, ես ասում եմ, չէ՞ս դու։ Կամաց-կամաց կհավատամ երևի, որ ոչ մի վադման չկա։ Տանը կբուժվես, ամեն ինչ լավ կլինի։ Կներես, կներես, հիմա ոչինչ չեմ կարող ասել քեզ, ես պետք է խաբեմ քեզ, կներես, խնդրում եմ։ Ուր են գնում։ Որ զանգեցիր, ինձ թվաց հոդվացի համար ես զանգել։ Ինչ էիր զանգել ինձ, ինչ էիր եկել։ Չգիտեմ։ Նարեկ։ Արի, որոշենք ուր են գնում, լավ, արդեն մի ժամա քշում ենք։ Նարեկ, ինչի հարցեր ես չես պատասխանում։ Լիլ, կասես ուր են գնում։ Նարեկ, ինչ էիր եկել իմ հետևից, ես ուզում եմ իմանալ։ Տարօրինակ պատասխաններ մի տուր, հա։ Այս վերջերս ես ինչ-որ տարօրինակ եմ պահում, Լիլիթ, ինքս էլ չեմ հասկանում, թե ինչի։ Բայց դա չի լինում։ Լիլիթ, հասկանում ես, ինձ թվում էր, որ հայրս կգա, ամեն ինչ կընկնի իր տեղը, բայց հիմա չեմ հասկանում, ամեն ինչ խառնվել է իրար, ինքս էլ չեմ հասկանում արածների իմաստը։ Ես պետք է գնամ։ Ո՞ւր։ Ձերքս թող։ Շատ լավ, որ դու հետ եկավ, ուրախ ես։ Ես քո կողքին ինձ լավ եմ զգում, ուր էլ որ լինեմ։ Չրստեմ անացիր, չես օգնել։ Իհարկե չէ։ Կսպասեմ, մինչև Նարեկը գա։ Զանգիր։ Zangir Narek. Narek. Ha pap. Որտե՞ղ ես։ Շատ զբաղված ես, Նարեկ։ Չէ, բաբ։ Ընդհանրապես դա էի ուզում հարցնել։ Լավ տղաս։
Ոնց ես? Լավ եմ. Խանգարեմ, եթե վերև բարձրանամ։ Նորեկ։ Շատ չեմ խանգարեմ։ Չէ։ Ուղղակի ուզում հետդ խոսեմ։ Չէ, Նորեկ։ Ես գնամ։ Got it?